Բարև ձեզ, եթերում խորհրդարանական շաբաթն է։ Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոյի հրավերով պաշտոնական այցով Մոսկվայում էր ազգային ժողովի նախագահ Հալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը։ Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաների հետ Հալեն Սիմոնյանը քննարկել է երկկողմ կապերի ամրապնդման առնչվող հարցեր։ Ռուսաստանում առաջին հանդիպումը Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ էր։ Կողմերն ընդգծել են հայ-ռուսական ռազմավարական ու գործընկերային հարաբերությունները բարձր մակարդակի վրա են։ Պետդումայի ընտրությունները նոր են ավարտվել և նորակազմ պետդումայի աշխատանքները թույլ կտան ամբողջական ֆորմատով վերսկսել միջխորհրդանական համագործակցությունը Հայաստանի և Ռուսաստանի միջև։ Շնորհակալ եմ ձեզ և նախագահ Վլադիմիր Պուտինին հայ-ռուսական համագործակցության զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի և շարունակական աշխատանքի համար։ Միջխորհրդարանական համագործակցության համատեքստում կողմերը կարևորել են արդյունավետ համագործակցությունը ԱՊՀ և ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովների շրջանակներում։ Ալեն Սիմոնյանն ու Սերգեյ Լավրովը հանգամանորեն քննարկել են տարածաշրջանում ստեղծված իրավիճակը։ Ազգային ժողովի նախագահը մասնավորապես կարևորել է հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց վերադարձի հարցը։ Խորհրդարանի ղեկավարի հաջորդ հանդիպումը Դաշնության խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոյի հետ է։ Հայ-ռուսական ռազմավարական և գործընկերային հարաբերությունների վկայությունն է նաև այն, որ Հայաստանի ազգային ժողովի նախագահն իր առաջին պաշտոնական այցը կատարել է հենց Ռուսաստանի Դաշնություն, փաստել է Վալենտինա Մատվիենկոն։ Մեր փոխգործակցությանը զարգեն հաղորդում մեր երկրների ղեկավարները։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը և Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն այս տարի արդեն ունեցել են 3 հանդիպում, 14 հեռախոսազրույց։ Մոտ ժամանակներս նախապատրաստվում են նոր հանդիպում։ Կարևոր է, որ այդքան ակտիվ են կապերը։ Եվս մեկ անգամ կրկնում եմ, դրանք զարկ են տալիս հայ-ռուսական հարաբերություններին տնտեսական, հումանիտար, առողջապահական, կրթական, մշակութային և քաղաքական ոլորտներում։ Հայաստանի Հանրապետության օրենսդիր մարմնի նախագահը շնորհավորել է պետական դումայի ընտրությունների հաջող անցկացման կապակցությամբ։ Ալեն Սիմոնյանը շնորհակալություն է հայտնել Ռուսաստանի ղեկավարությանը և անձնապես Վալենտինա Մատվիենկոին Արցախի հակամարտության կարգավորման ուղղված միջնորդական ջանքերի համար։ Արգելի Վալենտինա Իվանի, Հայաստանի Հանրապետությունը գործադրում է բոլոր ջանքերը, որ մեր տարածաշրջանում հաստատվի կայուն խաղաղություն։ Վստահ եմ, որ դա նույնպես լիովին համապատասխանում է Ռուսաստանի Դաշնության ռազմավարական շահերին, և մենք պետք է միավորենք մեր ջանքերը երկարաժամկետ կայունության հասնելու համար։ Հանդիպման ավարտին, անդրադառնալով 2020 թվականին COVID-19-ի պատճառով Վալենտինա Մատվիենկոյի Հայաստան կատարելի կայցի հետաձգմանը, Ալեն Սիմոնյանը վերահաստատել է հրավերը։ Մինչ Դաշնության խորհրդից հեռանալը Ալեն Սիմոնյանն իր գրառումն է թողել պատվավոր հյուրերի գրքում։ Հայ-ռուսական խորհրդարանական փոխգործակցությունը երկկողմ հարաբերությունների կարևորագույն օղակներից է և պետք է ամեն ինչ անել, որ յուրաքանչյուր հաջորդ հանդիպում նախորդից մեկ քայլով առաջ լինի։ Ընդգծվել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի և Ռուսաստանի Դաշնության պետական դումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինի հանդիպմանը։ Քննարկվել են կոնկրետ հարցեր, ձեռք բերվել կոնկրետ պայմանավորվածություններ։ Կողմերը հանդիպման արդյունքներն ամփոփել են համատեղ ճեպազրույցում։ Մոտ 1.5 ժամ տևած հանդիպման ընթացքում քննարկել ենք բազմաթիվ հարցեր, ձեռք ենք բերել հստակ պայմանավորվածություններ։ Շնորհակալ եմ պետդումայի ռուս գործընկերներից և հատկապես Վյաչեսլավ Վոլոդինին։ Մենք հստակ պայմանավորվածություններ ենք ձեռք բերել համագործակցության մի շարք ուղղություններով, մասնավորապես միջազգային խորհրդանական կազմակերպությունների շրջանակներում։ Առանց երկխոսության չկա վստահություն, ասել է Վյաչեսլավ Վոլոդինը և վերահաստատել պետական դումայի նոր գումարման պատգամավորների պատրաստակամությունը շարունակելու սերտ աշխատանքը հայ գործընկերների հետ։ Ռուսաստանի և Հայաստանի հարաբերությունները իրականում տարբերվում են մյուս երկրների հետ հարաբերություններից։ Մենք դաշնակիցներ ենք, մենք միասին ուժեղ ենք և բոլոր որոշումները պետք է կայացնենք հաշվի առնելով մեր ժողովուրդների շահերը։ Հանդիպման ընթացքում չենք շրջանցել ոչ մի խնդրահարույց հարց, քննարկել ենք ամենասուր հարցերը։ Հստակեցրեցինք միջխորհրդարանական հարթակներում երկկողմ հետաքրություն ներկայացնող հարցերի այն շրջանակը, որոնց շուրջ կարող ենք ծավալել արդյունավետ փոխգործակցություն։ Ալեն Սիմոնյանն իր հերթին հավաստիացրել է. Հայաստանի ազգային ժողովը պատրաստ է կառուցողական երկխոսության և փոխգործակցության միջոցով նպաստելու հայ-ռուսական դաշնակցային համագործակցության հետագա խորացմանը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի առաջին պաշտոնական այցը Մոսկվա հագեցած էր նաև ոչ պաշտոնական հանդիպումներով։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Ռուսաստանում հանդիպել է հայ համայնքի ներկայացուցիչների հետ, ունեցել ջերմ ու արդյունավետ զրույց։ Մեր ռուս գործընկերները իրենց պատկերացումներով են
ուզում առաջ գնալ, մենք մեր երկրի շահերն ենք բնականը առաջ տանում, շատ հաճելի է, որ մեր շահերը 99% պարագայում համընկնում են։ Հայ համայնքի ներկայացուցիչները խորհրդարանի ղեկավարից հետաքրքրվել են հայաստանյան հասարակական քաղաքական կյանքին առնչվող մի շարք հարցերով։ Քննարկվող թեմաների առանցքում եղել են երկրի անվտանգային հարցերն ու այդ ուղղությամբ տարվող աշխատանքները։ Մեր ամենակարևոր խնդիրը այսօր դա մեր անվտանգությունը։ Կհավատաք, ես որպես քաղաքական գործիչ ընդհանրապես որևիցե խնդիր չեմ տեսնում հայաստանյան ներքաղաքական ելևէջների մեջ։ Գործարար միջավայրի վարկանիշը Հայաստանում բարձր է, ասել է Ալեն Սիմոնյանը, պատասխանելով Հայաստանի տնտեսական միջավայրի ու տնտեսվարողների գործունեությանը վերաբերվող հարցերին։ Այսօր Հայաստանի Հանրապետության բիզնեսմենները այնքան երջանիկ են, որ ասելու չի, որովհետև իրենց առաջինը պետության կողմից իրենց գործերի մեջ չեն խառնվում։ Իրանք գիտեն, որ իրանք հավասար են և ամեն ինչ արդար է։ Փաստը մնում է փաստ, որ այսօր գործարար միջավայրը ազատ է և հավասար է բոլորի համար։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունն այցելել է նաև հայ առաքելական եկեղեցու, Ռուսաստանի և Նոր Նախիջևանի թեմի առաջնորդանից Սուրբ Պայծառակերպություն եկեղեցի։ Թեմի առաջնորդ Տեր Եզրաս Արքեպիսկոպոս Ներսիսյան նորոշնության խոսք է հղել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահին և պատվիրակության անդամներին, մաղթելով արդյունավետ գործունեություն։ Հանդիպման ավարտին կայացել է ազգային ժողովի նախագահի և բարձրաստիճան հոգևորականի առանձնազրույցը։ Երրորդ այցի շրջանակում Ալեն Սիմոնյանը հյուրընկալվել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության դիվանագիտական ակադեմիայում, առանձնազրույց ունեցել ակադեմիայի ռեկտոր Ալեքսանդր Յակովենկոյի հետ, իսկ պրոֆեսոր դասախոսական գազմի և ուսանողների հետ հանդիպել հարցու-պատասխանի ֆորմատով։ Ազգային ժողովի նախագահը հանգամանալից անդրադարձել է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման բանակցային փուլերին, մատնանշել նախորդող 30 տարիների սխալներն ու դիվանագիտական ճակատի բացթողումները։ Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ պատերազմ սանձազերծեց, ինչը աղետալի էր ամբողջ տարածաշրջանի համար։ Պատերազմը սկսվեց, քանի որ պարտվեց դիվանագիտությունը։ Ցավոք, պատերազմից մեկ տարի անց էլ Ադրբեջանում գերեվարված են քաղաքացիական անձինք, զինվորականներ կամ անհետ կորածներ։ Ազգային ժողովի նախագահը բարձր է գնահատել հայ-ռուսական ռազմավարական համագործակցությունը, ընդգծելով, կապերը պետք է առավել ամրապնդվեն և կողմերն ամեն ինչ պիտի անեն այդ ուղղությամբ։ Հայաստանը եղել է ու կլինի Ռուսաստանի առանցքային գործընկերը տարածաշրջանում։ Մենք ունենք շատ ընդհանրություններ տարբեր ոլորտներում։ Ռուսաստանը միշտ Հայաստանի կողքին է եղել, հայերն էլ իրենց հերթին բոլոր ժամանակներում զգալի ներդրում են ունեցել Ռուսաստանի պատմության մեջ։ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը այցի վերջին օրն ամփոփել է Ռուսաստանում Հայաստանի դեսպանատանը։ Պաշտոնական ընդունելությանը ներկա են գտնվել Ռուսաստանի Դաշնությունում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներ, քաղաքական ու հասարակական դեմքեր։ Ինձ հաճախ հարցնում են, թե առաջին այցը հենց Ռուսաստան ինչով է պայմանավորված, այլ տարբերակ չէր կարող լինել։ Մեր դաշնակցային հարաբերություններն անընդհատ ենթարկվում են ժամանակի քնությանը, և մենք կարողանում ենք հաղթահարել բոլոր փորձությունները։ Այս երկու օրերին կոնկրետ պայմանավորվածություններ են ձեռք բերվել միջազգային հարթակներում մեր հետագա աշխատանքների առնչությամբ։ Կարելի է կատար փոխմբռնում պատերազմից հետո տարածաշրջանում ստեղծված իրադրության և առաջիկա անելիքների վերաբերյալ։ Դաշնության խորհրդի միջազգային գործերով հանձնաժողովի նախագահ Գրիգորի Կարասինի խոսքով էլ Ալեն Սիմոնյանի առաջին այց Ռուսաստան նոր որակ է հաղորդել հայ-ռուսական հարաբերություններին։ Այցն առանցքային նշանակություն ուներ երկկողմ հարաբերությունների զարգացման, երկու ժողովուրդների բազմադարյա պատմական բարեկամության համար։ Փորձությունները այդ բարեկամության համար չեն ավարտվել, սակայն համոզված եմ, մենք միասին կհաղթահարենք բոլոր դժվարությունները։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակության այցը բավականին հաջողված է, արդյունավետ աշխատանք է իրականացվել հագեցած գրաֆիկով։ Հագեցած օրակարգով երրորդ այցն ավարտվել է և Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը հոկտեմբերի 6-ին վերադարձել է Հայաստան։ Ռուսաստանյան հանդիպումներից հետո խորհրդարանականները Մոսկվայում ամփոփել են այցի արդյունքները, անդրադարձել առանցքային ձեռքբերումներին։ Այն թե ճանաչողական բնույթ էր կրում և թե նաև զարգացման բնույթ էր կրում, հաշվի առնելով երկու երկրներում տեղի ունեցած ընտրությունները, և համոզված եմ, որ հետևողական աշխատանքի դեպքում նաև որպես միջխորհրդարանական հանձնաժողովի ղեկավար հայկական կողմից ջանք ու եռանդ տիճի չխնայենք, որպեսզի մեր հարաբերությունները մնան բարձր մակարդակի վրա և ավելի զարգանան։
Շատ կարևոր է, որ ազգային ժողովի նախագահի առաջին աշխատանքային այցը իրականացվում է Մոսկվա, որովհետև մենք հայ-ռուսական հարաբերությունները ունենք ամեն օր, ամեն վարկյան ջերմացնելու եւ այլ ավելի լավը դարձնելու կարիք։ Բոլոր այն հանդիպումները, որոնք իրականացվել են պաշտոնական մակարդակում, դրանք շատ կարևոր էին եւ նաեւ ձեռք ենք բերել մի շարք պայմանավորվածություններ, որոնքի կատարածելու դեպքում հաստատ շատ ավելի հետաքրքիր զարգացումներ կունենանք։ Արդյունավետ եւ բաց քննարկումներ են տեղի ունենում մեր կոլեգաների հետ խոսակցության ժամանակ։ Ներկայացնում են իրենց մտահոգությունները եւ ներկայացնում են այն հնարավոր գործընթացներ, որի ընթացքում մենք կարող ենք հասնել ավելի բարձր արդյունքների։ Քննարկում ենք նաև տեխնիկական խնդիրներ, տեխնիկական խնդիրներ, այդ թվում նաև այնպիսի հարցեր, որը վերաբերում է նաև մեր հայրենակիցների կյանքին, այն հայրենակիցների, որոնք գործում են ու աշխատում են Ռուսաստանի Դաշնությունում, այն քաղաքացիներին, ովքեր գտնվում են Հայաստանում, Ռուսաստանի քաղաքացին, տեսանք գոհունակություն եւ պատրաստակամություն նաեւ մեր գործընկերների կողմից այդ հարցերին արդյունավետ եւ արագ լուծում տալու։ Հանդիպումներում նշված կետերը, որոնք փոխշահավետ են Հայաստանի եւ Ռուսաստանի համար, այլևս անցնելու են գործնական մակարդակի, դրանց լուծման ճանապարհային քարտեզը ավելի կխորացնի հայ-ռուսական հարաբերությունները։ Ուզում եմ նշել օրինակ տնտեսական ֆորումը, որը շուտով կկայանա հոկտեմբեր ամսին Երևան քաղաքում, ինչի մասին նշվեցին այցերի ընթացքում։ Հանդիպումների ընթացքում մենք քննարկեցինք նաև այնպիսի հարցեր, որոնք այսօր մեր հասարակությանը շատ ուզում են, հատկապես վերջին պատերազմի հետ կապված եւ դրա հետևանքով ծագած հարցերի մասին, ապագա համագործակցության մասին շատ անկեղծ խոսակցություն ենք ծավալում։ Շատ կարևոր էր, որ ազգային ժողովի նոր գումարումից հետո պատվիրակություն առաջին այցը կատարեց Ռուսաստանի Դաշնություն։ Խորհրդարանի ղեկավարը Ռուսաստանի Դաշնություն կատարած այցի շրջանակում հարցազրույց է տվել ռուսական RBK առաջատար հեռուստաընկերությանը, խոսել Հայաստանի ներքին եւ արտաքին քաղաքականության տարածաշրջանային խնդիրների մասին։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Ռուսաստանի Դաշնությունում էր։ Երորդիա հագեցած պաշտոնական այցին զուգահեռ Ալեն Սիմոնյանը բացառի եւ ծավալուն հարցազրույց է տվել ռուսական հեղինակավոր RBK հեռուստաընկերությանը։ Հարցազրույցի ընթացքում խորհրդարանի ղեկավարը խոսել է Հայաստանի ներքին եւ արտաքին քաղաքականության, հարևան երկրների, մասնավորապես Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունների մասին։ Շատ կարևոր է, որ առաջին արտասահմանյան այցը տեղ ունեցավ մի երկիր, որը Հայաստանի Հանրապետության դաշնակիցն է, եւ անձամբ ինձ համար շատ կարևոր էր առաջին հերթին Մոսկվա գալը։ Կարծում եմ, այցն ամբողջությամբ հաջողված է։ Արտաքին գործերի նախարարի հետ ստացվեց շատ անկեղծ զրույց, Դաշնության ժողովի նախագահի հետ հանդիպումը նույնպես երկար տևեց։ Պետական դումայի նախագահի հետ հանդիպումը տևեց 1 ժամ 40 րոպե։ Ինձ ասացին, որ սա ամենաերկար հանդիպումն էր, որ խորհրդանի ղեկավարները մինչ այժմ ունեցել են։ Ազգային ժողովի նախագահը հավելել է, հանդիպումների ընթացքում առաջարկել է գնալ խնդիրներին կոնկրետ լուծումներ տալու ճանապարհով։ Պայմանավորվել ենք միջազգային հարթակներում նախապես որոշ չափով քննարկել մեր դիրքորոշումները ավելի համաձայնեցված աշխատելու համար։ Արդեն կա կոնկրետ պայմանավորվածություն, կան կոնկրետ պատասխանատուներ։ Արդյոք սա նշանակում է, որ այժմ միջազգային ասպարեզում Ռուսաստանն ու Հայաստանը կունենան համաձայնեցված դիրքորոշում, ճշտող հարց է տալիս հեռուստաընկերության հաղորդավար Իլիա Դորոնովը։ Մենք նախապես կիմանանք միմյանց դիրքորոշումները, որոշելու թե ինչ ենք անելու, եւ կարիք չի լինի որևէ միջազգային հարտակում ինչ որ բան արագորեն որոշելու, ինչի պատճառով երբեմն խնդիրներ են առաջանում։ Ազգային ժողովի նախագահի հետ զրույցում հաղորդման հեղինակը հետաքրքրվում է, ինչպես է ընթանում մեր երկրում պատերազմի հետևանքների հաղթահարման փուլը։ Պատմության ընթացքում ունեցել են և հաղթանակներ, և պարտություններ, փաստում է խորհրդարանի ղեկավարը, և հավելում՝ կարևոր է, որ կարողանանք հաղթահարել այս փուլը ևս։ Դժվար է ուշքի գալ, երբ ամեն օր տեղեկանում ենք ռազմագերիների մասին, երբ հարազատները սպասում են իրենց երեխաներին, եղբայրներին, ամուսիններին։ Շատ դժվար է, երբ տարածաշրջանում ամեն ամիս Թուրքիան և Ադրբեջանը զորավարժություններ են անցկացնում, բառացիորեն մի քանի կիլոմետր հեռավորության վրա։ Ազգային ժողովի նախագահը ևս մեկ անգամ ընդգծում է, Հայաստանը ռազմական լուծումների կողմնակից չէ, հարցերը պետք է լուծվեն խաղաղությամբ։ Խաղաղությունը չպետք է այլընտրանք ունենա, դիվանագիտությունը պետք է աշխատի, քանի որ հակառակ դեպքում մենք ունենանք այնպիսի իրավիճակ, երբ տեսնում ենք 2000-ից 2001 թվականներին ծնված երիտասարդների մահերը։ Սա սարսափելի ողբերգություն է։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը դեռ լուծված չէ, եւ այն պետք է որոշվի Մինսկի խմբի ձևաչափում, ինչի մասին բազմիցս հայտարարել են մեր գործընկեր երկրներն ու համանախագահները։
Չափազանց դժվար է պատկերացնել երկու ժողովուրդների խաղաղ գոյակցությունը մի իրավիճակում, երբ օրինակ Բաքվում կառուցվում են այսպես կոչված ռազմավարի պուրակներ, ցուցադրվում են վարվող կամ զոհված հայ զինվորների մանեկեններ, հավելում է խորհրդարանի ղեկավարը։ Ադրբեջանի նախագահը վերջերս հայտարարեց, որ պատրաստ է հանդիպել։ Հայաստանի վարչապետը ևս հանդիպելու պատրաստակամություն է հայտնել և փաստել է, որ իր հետ կտանի նաև ականապատ դաշտերի բոլոր քարտեզները։ Իսկ Ադրբեջանի նախագահն էլ թող իր հերթին բերի բոլոր հայ ռազմագերիներին։ Ազգային ժողովի նախագահը անդրադառնում է նոյեմբերի 9-ի հայտարարությանը և Ադրբեջանի ապակառուցողական կեցվածքին։ Ադրբեջանի զինվորները Հայաստանի տարածքում են։ Մենք առաջարկեցինք հայելային հետ քաշվել միջև սահմանազատմամբ հստակեցնենք սահմանագծերը, սակայն ադրբեջանական կողմը դեռ չի արել դա։ Սրանք կարևորագույն հարցեր են գերիների վերադարձի հետ մեկտեղ։ Անդրադարձ հետ պատերազմական Հայաստանին, հասարակության ծանր հոգեվիճակ, երբ շատ հարցեր դեռ չեն ստացել իրենց պատասխանները, քաղաքական ճգնաժամը հաղթահարելու համար իրականացվեցին արտահերթ խորհրդարանական ընտրություններ, ընդգծում է Ալեն Սիմոնյանը։ Արտահերթ ընտրություններով հնարավորություն տրվեց մեր հասարակությանը որոշում կայացնելու, մեր քաղաքական ուժը շարունակելու է ղեկավարել երկիրը թե ոչ։ Խորհրդարան անցնելու հնարավորություն ստացավ նաև քաղաքական ընդդիմությունը, որը մեզ մեղադրում էր բոլոր մահացու մեղքերի մեջ։ Կա տպավորություն, որ Բաքուն և Անկարան սադրում են Հայաստանին, հարցնում է ՌԲԿ-ի հաղորդավար Իլյա Դորոնովը։ Հայաստանին, ոչ միայն Հայաստանին, սադրում են նաև Իրանին, Ռուսաստանի Դաշնությանը, սադրում են բոլորին, և դա ցավոք շարունակվում է ամիսներ, և մենք չենք կարող ընդունել կեցվածք, որ ոչինչ տեղի չի ունենում։ Ազգային ժողովի նախագահը զրույցի ընթացքում տեսակետներ է հայտնել նաև տարածաշրջանային հարաբերությունների, ներքաղաքական խնդիրների, իշխանություն ընդդիմություն համագործակցության հնարավորությունների մասին։ Աշնանային նստաշրջանում ԵԽԽՎ-ն ընդունել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հումանիտար հետևանքների վերաբերյալ բանաձևը։ Փաստաթղթին դեմ են քվեարկել Թուրքիա և Ադրբեջանի պատվիրակները։ Բանաձևում հստակ ամրագրվում են Ադրբեջանի հակամարտկային գործողությունները։ Բանաձևը կազմվել է Իռլանդացի պատգամավոր Պոլ Գավանի զեկույցի հիման վրա։ Նա այցելել էր Հայաստան և Ադրբեջան հավաքագրել անհրաժեշտ տեղեկատվությունը, որը տեղ է գտել զեկույցում։ Փաստերը, որոնք ներկայացվում էին զեկուցողի կողմից, խիստ աղաղակող էին, որովհետև հստակորեն խոսում էր պատերազմական հանցագործությունների ամբողջ սպեկտրի մասին, և այդ պատերազմական հանցագործությունների հենքում նաև խաղաղ բնակչության թիրախավորելն էր։ Աներկելի փաստեր կային, թե ինչպիսի խոշտանգումների են ենթարկվել մեր քաղաքացիները պատերազմի ընթացքում, պատերազմից հետո, որ կարծում եմ, որ եվրոպացի մեր ընկերները կարելի ասել ապշահարված էին այս իրողությունից։ Հայաստանի պատվիրակության ջանքերի շնորհիվ հաջողվել է արմատապես փոխել փաստաթղթում հայկական կողմին վերաբերող կարևոր դրույթներ։ Բանաձևի հետ կապված աշխատանքները սկսվել են նախորդ գումարման ազգային ժողովի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում մեր պատվիրակության անմիջական մասնակցությամբ։ Մեզ համար կարևոր և անկյունաքարային էր բուն վերնագրում Լեռնային Ղարաբաղի հակամարտության եզրույթի զետեղումը, որովհետև, ինչպես գիտեք, նախորդող վերջին երկու ամիսների ընթացքում Ալիևը փորձում է ամեն կերպ շրջանառել, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտություն այլևս գոյություն չունի և այդ եզրույթը գոյություն չունի։ Կարծում եմ, որ ԵԽԽՎ-ի այս բանաձևը ևս մեկ անգամ արձանագրում է, որ ինչպես Հայաստանի, այնպես էլ միջազգային հանրության համար Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ըստ էության սպառված չէ։ Ընդունված բանաձևի հաջորդ կարևոր կետով վեհաժողովը նշում է, որ և Հայաստանը, և Ադրբեջանը 2001 թվականի հունվարին Եվրոպայի խորհրդին անդամակցելով պարտավորվել են հակամարտությունը կարգավորել բացառապես խաղաղ միջոցներով։ Հետևաբար 2020 թվականի 6 շաբաթյա պատերազմն այդ պարտավորությունների խախտում է և պետք է պատշաճ արձագանք ստանա Եվրոպայի խորհրդի կողմից։ Կառույցը մտահոգված է Երակողմ հայտարարությունից հետո գերեվարված հայերի կալանավորման փաստերով։ Վեհաժողովը կոչ է անում Ադրբեջանի իշխանությանն ազատ արձակել մնացած բոլոր գերիներին ու առանց հետաձգման վերադարձնել նրանց Հայաստան։ Հստակ արձանագրված ևս մեկ կարևոր փաստ, որը կարևոր է մեզ համար և միջազգային տարբեր փաստաթղթերում մենք փորձում ենք դա արձարծել, որ Ադրբեջանի լայնածավալ պատերազմի ներգրավման արդյունքում մասնակցել են Թուրքիայի հատուկ ջոկատայինները, մասնակցել են վարձկաններ, այդ թվում Սիրիայից վարձկաններ և տերորիստական խմբավորումներ, որ ըստ էությամբ փոխել է պատերազմի տրամաբանությունը, ինչու՞ չէ նաև կանխորոշել է ելքը։ Վեհաժողովը դատապարտում է 44-օրյա պատերազմի ժամանակ Ադրբեջանի կողմից մշակութային ժառանգությանը միտումնավոր հասցված վնասը, մասնավորապես Սուրբ Փրկիչ, Ղազանչեցոց եկեղեցիների կանխամտածված գնդակոծությունը, ինչպես նաև հակամարտության ընթացքում և դրանից հետո այլ եկեղեցիների ու գերեզմանների վնասումը։ Աշնանային այս նստաշրջանի ընթացքում ներկայացված ապացույցները Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում առանձնակի բացահայտեցին Ադրբեջանի իրական դեմքը։ Ազգային ժողովն այս շաբաթ գումարել է հերթական նիստերը։
Խորհրդարանն ամբողջությամբ ընդունել է կառավարության Հայաստանում սոցփաթեթի շահառուներին տրամադրվող ծառայությունների շրջանակը ընդլայնելու առաջարկը։ Այսուհետ ոչ միայն պետական կառավարման համակարգի, այլև հանրակրթական ուսումնական հաստատությունների, գրադարանների, թանգարանների, համերգային կազմակերպությունների, թատրոնների և մի շարք այլ կազմակերպությունների աշխատողներ կարող են փաթեթով հատկացող գումարները ուղղել նախատեսվող ևս երկու ուղղությունների։ Համապատասխան կարգավորման օրենքի նախագիծը ներկայացվեց խորհրդարանականների դատին։ Ըստ այդմ կառավարությունն առաջարկում է սոցփաթեթի համար հատկացվող միջոցներն ուղղել նաև մարզաառողջարարական և սպորտային համալիրների, լողավազանների և այլ սպորտային կազմակերպությունների ծառայություններից օգտվելուն և պետական սուբսիդավորման ուսանողական վարկերի մարմանը։ Սոցփաթեթը նպատակ ունի պետական համակարգից աշխատողների արտահոսքը նվազեցնելու և պետական համակարգում աշխատելու գրավչությունը բարձրացնելու հարցը։ Փոխնախարարն ընդգծեց, որ նախագծով չի նախատեսվում շահառուների շրջանակի ընդլայնում։ Փոփոխությունը վերաբերում է պետական, բայց ոչ քաղաքական պաշտոն զբաղեցնող անձանց։ Բարձրաստիճան պաշտոնյաները չեն հանդիսանում սոցփաթեթի շահառուներ։ Հայաստանի Հանրապետության նախագահ, ազգային ժողովի նախագահ, ազգային ժողովի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության վարչապետ, փոխվարչապետներ, նախարարներ, փոխնախարարներ չեն կարող հանդիսանալ սոցփաթեթի շահառուներ։ Ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցության պատգամավորին հետաքրքրել է հարցը հենց այս պահին քննարկման ներկայացնելու անհրաժեշտությունը։ Այս նախագիծը դեռևս նախորդ ազգային ժողովի հատվածում արդեն պատրաստարի մտել էր ազգային ժողով և պետք էր արդեն դրվել քվեարկության, բայց տեղ ունեցան ընտրություններ, որի պատճառով հետաձգվեց։ Եվ այն քաղաքացիները, որոնց հետ մենք բազմաթիվ անգամ շփվում և քննարկել ենք այս նախագծի փոփոխություն և առաջարկներ, իրենք պարբերաբար մեզ դիմում էին։ Կար նաև մի հատ այսպիսի խոսակցություն, որ մենք ունենք այսքան ծախսելու, այսինքն անհրաժեշտ տեղեր և ըստ էության շռայլություն ենք անում և այլն և այլն։ Խնդրեմ նաև նշեք արդյոք որևէ գումար ավելանում ապետ բյուջեի ֆինանսավորումից։ Այս նախագծով բյուջեի վրա որևէ ծանրաբեռնվածություն չկա, չի գնում զուտ մարդկանց, ով ունի սոցփաթեթով կուտակված գումարներ կամ կուտակելու է հետագայում, այդ գումարները զուտ ծախսելու ուղղություններ։ Ելույթների ընթացքում սոցփաթեթի շահառուներին բնակարանային վարձի հատուցման առաջարկ է ներկայացրել պատգամավոր Թադևոս Ավետիսյանը։ Ես կարևորում եմ բնակարանային վարձի հատուցումը։ Հիմա, երբ որ հիմնական զեկուցողը ասում է, որ 72,000-ով չկա բնակարան, որի վարձը կարելի է տալ, նույն տրամաբանությամբ ես էլ ասում եմ, չկա հիպոթեկային վարկի ամսական վճար, որը ամսական 6,000 դրամա կազմում։ Սպառողական վարկերի մարումը փոխհատուցելու Հայաստանի առաջարկը տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Բաբկեն Թունյանը համարել է ծայրահեղ անթույլատրելի։ Պետությունը մարդուն գումար է տրամադրում, որ մարդը կարողանա դրանով հանգստանալ, առողջությունը վերականգնել, մենք ասում ենք, չէ, դու կարող ես նաև գնալու համար հեռախոս գնելու, այդ հեռախոսի տոկոսը փակել։ Եթե մենք համեմատում ենք ընդհանուր, որ ասում ենք նվազագույն աշխատավարձը առանց այն էլ քիչ եկեք հնարավորություն տանք, դա նշանակում է մարդկանց աշխատավարձը ընդամենը պետք է բարձրացնենք։ Օրենքի նախագիծը քննարկվել է նաև երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունվել։ Ազգային ժողովի հերթական նիստերի օրակարգում էր նաև հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամի ընտրության հարցը։ Այդ պաշտոնում ընտրվելու համար խորհրդարանի ընդդիմադիր ուժերը առաջադրել են Արան Արանյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունները հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամի պաշտոնում առաջադրել են Արան Արանյանին, որպես համաձայնեցված միասնական թեկնածուի։ Արան Արանյանը մասնագիտությամբ տնտեսագետ է, տնտեսագիտության թեկնածու։ Թույլ տվեք նախ շնորհակալություն հայտնել Հայաստան և պատիվ ունեմ խմբակցություններին իմ թեկնածությունը առաջադրելու համար։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքական մեծամասնությանը, մինչև լիագումար նիստը հանդիպում կազմակերպելու և համատեղ քննարկման հնարության համար։ Ըստ թեկնածուի հանձնաժողովը պետք է ծավալի բոլոր կողմերի շահերը հավասարակշռող գործունեություն։ Խոսելով էներգետիկ ոլորտի խնդիրների մասին, Նրանյանը նոր ատոմակայանի կառուցումը դրական է գնահատել։ Հայտարարվեց, որ Ռուսաստանը Ղազախստանում նոր ատոմակայան է կառուցելու, նաև Թուրքիայի նախագահն առաջարկ է արել Ռուսաստանի Դաշնության ևս երկու ատոմակայան կառուցել Թուրքիայում, այսինքն պրոցեսը ատոմակայանների վրա շեշտնելու տարածաշրջանում շարունակվում է, ընդհանում է, և դա նպաստավոր միջավայր է ստեղծում նաև մեզ մոտ նոր ատոմակայան կառուցելու համար։ Արան Նրանյանն անդրադարձել է նաև ջրային ոլորտում արկախնդիրներին, խոսել ենթակառուցվածքների օգտագործման վճարների, փոստային ծառայության ու հեռահաղորդակցության խնդիրների մասին։ Պետք է փաստենք տարածաշրջանի և ԵԱՏՄ անդամ պետությունների կողմից բավական լուրջ աջակցություն, խթանիչ միջոցներ են իրականացվել, քայլեր իրականացվել հեռահաղորդակցության ոլորտի զարգացման համար։ Մենք նախկինում ասում էինք, որ մենք առաջատար ենք եւ այլն, բայց փաստ է, որ
տարածաշրջանը եւ ԵԱՏՄ երկրներ շատ են առաջ գնացել եւ մենք պետք է այս ուղությամբ առանձնահատուկ աշխատենք։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Բաբկենթունյանը թեկնածուից հետաքրքրվեց, թե ընտրվելուց հետո արդյոք իր ընդդիմադիր հայացքները չեն խանգարելու հանձնաժողովում որոշումներ կայացնելիս։ Օրինակ, եթե պետք լինի կայացնել ոչ պոպուլյար, բայց հիմնավորված որոշումներ, արդյոք դուք առաջնորդվելու եք ձեր մասնագիտական դիրքորոշումներով ու համոզմունքներով, եթե պետք է սակագին բարձրացնել, ուրեմն պետք է, եթե պետք չի, ուրեմն պետք չի։ Ես գիտեմ ինչ է պետությունը, ես գիտեմ ինչ է պետական կառավարումը եւ գիտեմ ինչ է պետական շահը եւ իմ նախկին գործունեությունը, որը իրականացրել եմ, որևէ առիթ չի տվել, կարծում եմ, որ քաղաքական ուժերը կամ քաղաքական դաշտի ներկայացնել կասկածեն իմ անաչառության վրա։ Տեղի ունեցած քվեարկության արդյունքներով 68 կողմ 7 դեմ ձայների հարաբերակցությամբ պարան Նռանյանն ընտրվել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամ։ Ներպետական եւ արտաքին քաղաքականությանն առնչվող հարցերի վերաբերյալ վարչապետն ու գործադիրի անդամները պարզաբանումներ են տվել չորեքշաբթի խորհրդարանում կառավարության հետ կայացած հարցուպատասխանի ընթացքում։ Պատգամավորների հետաքրքրության առանցքում Արցախին վերաբերող հարցերն էին։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը հետաքրքրվել է օրերս վարչապետի Լիտվայում արած հայտարարությունով, թե 30 տարվա ընթացքում Շուշիում որևէ բնակելի շենք չի կառուցվել։ Անդիմադիր պատգամավորը կառավարության ղեկավարից հետաքրքրվել է. արդյոք Շուշիում չի տեսել թանգարաններ, հյուրանոցներ, դպրոցներ ու մանկապարտեզներ։ Այսինքն ինչ եք հետապնդում այդ հարցերով։ Այսինքն ձեզ թվում է, թե մենակ դուք եք եղել Շուշիում և մենակ ես եմ եղել Շուշիում, էլ մարդիկ չեն եղել, այն մյուս տարածքներում մարդիկ չեն եղել, չեն տեսել ինչ իրավիճակը այնտեղ տիրում, ինչ վիճակա, այսինքն այն ինչ որ ես այնպիսի տպավորություն ունեմ, որ զուգահեռ իրականությունների մեջ ենք ապրում, այո, այն ինչ որ հայտարարել եմ, ճիշտ եմ հայտարարել։ Հայաստան Դաշինքից Արմենուհի Գյուրեղյանը վարչապետին հիշեցրել է նախորդ տարի հոկտեմբերի 6-ին ԷՌԲԿ-ին տված հարցազրույցը, որտեղ Փաշինյանը մանրամասներ էր պատմել, այսպես ասած, Լելե Թեփեի գործողության մասին։ Պատգամավորը հետաքրքրվել է, ով է այդ գործողության հիմնական պատասխանատուն եւ մեղավորը։ Ես այս ամբյոնից տասնյակ անգամ եմ հայտարարել, որ ամեն ինչի մեղավորն էլ պատասխանատուն էլ ես եմ։ Ես այո, ինձ մեղավոր եմ ճանաչում, այդ թվում բանակը կոռումպացված տարի չազատելու համար 2018 թվականից հետո։ Այո, շատ մեղավոր եմ ճանաչում։ Նյու Յորքում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպման մանրամասներով հետաքրքրվել է իմ քալից պատգամավոր Նազելի Բաղդասարյանը։ Պայմանավորվածություն եք ձեռք բերել նորից հանդիպել եւ առաջնային քննարկման դարձնել հումանիտար հարցերը։ Իհարկե, առաջին հերթին խոսքս վերաբերում է Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց խնդրին։ Բանակցային գործընթացի վերսկսումը միանշանակ ողջունելի եւ միանշանակ բխում է Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի շահերից եւ փաստում ենք մեկ անգամ եւս, որ խնդիրը իրականում լուծված չի, լուծման փնտրտուրքը պիտի տեղի ունենա ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատով, միջազգային ճանաչում ստացած այս խնդրի կապակցությամբ միակ լիազոր, միակ մանդատ ունեցող ֆորմատով։ Անդիմադիր պատգամավորներին հետաքրքրել է նաեւ գնաճը։ Գներն աճում են, իսկ նպաստներն ու թոշակները մնացել են նույնը։ Հունվարի 1-ից բարձրացնելու ենք նվազագույն կենսաթոշակի չափը, 26,500 դրամից դառնալու է 28,600 դրամ, նաև ասեմ, որ շոշափելի բարձրացումը տեղի ունեցել 2018 թվականից հետո, այդ մասին դուք գիտեք, 18,000 դրամից երբ որ բարձրացավ, նաև ուրեմն մենք բարձրացնելու ենք պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքային կազմի զինծառայողների հաշմանդամության զինվորական կենսաթոշակի չափերը առաջին, երկրորդ եւ երրորդ խմբերին համապատասխանաբար։ Լարսի անցակետում կուտակված հայկական բեռնատարների, խցանումների ու փչացող բեռների մասին հարցինի պատասխան տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը տեղեկացրել է։ Մաքսակետում կատարվում են երկարաժամկետ շինարարական աշխատանքներ։ Ռուսաստանի Դաշնության կառավարությունը ընդունել է որոշում, որը ուժի մեջ կմտնի հոկտեմբերի 18-ին, մեկամյա ժամկետ ունի։ Երկու առանձին կետեր են հատկացվելու մոտակայքում, որպիսի փոխարինող հատվածներ լինեն և կարողանան այդ հատվածներում նույնպես մաքսային որոշակի ծառայություններ մատուցեն։ Սերգեյ Բագրատյանի հարցն էլ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում կառավարության բաժնետեր դառնալու մասին էր։ Վարչապետը ներկայացրել է առաջարկի մանրամասները։ Geo-Promining ընկերության նախագահի կողմից Հայաստանի Հանրապետությանը արվել է առաջարկ։ Առաջինը՝ պղնձաձուլարանի կառուցում, երկրորդը՝
այս ծրագրի մաս է նոր ատոմակայանի կառուցումը։ Գործարքի արդյունքում առաջկա 5 տարիների ընթացքում հնարավոր է 4-ից 6 միլիարդի ներդրում կատարվի։ Շաբաթվա ընթացքում խորհրդարանում հյուրընկալվել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանը։ Սերգեյ Կոպիրկինը հանդիպումներ է ունեցել ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի, արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանի, ինչպես նաև տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արմեն Գևորքյանի հետ։ Ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի և Սերգեյ Կոպիրկինի հանդիպմանը կարևորվել է հայ-ռուսական բարեկամական հարաբերությունների զարգացումը։ Զրուցակիցները խոսել են միջխորհրդարանական հարթակներում փոխգործակցության խորացումից։ Այս համատեքստում Ռուբեն Ռուբինյանը դրական է համարել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի օրերս Ռուսաստան կատարած այցի ընթացքում միջխորհրդարանական պատվիրակությունների համակարգված աշխատանքի վերաբերյալ պայմանավորվածությունը։ Կողմերը կարևորել են Հայաստանի և Ռուսաստանի միջև կապերի դինամիկ զարգացումը բոլոր ոլորտներում և վստահություն հայտնել, որ երկու կողմերը մենել հետաքրքրված են համագործակցության ընդլայնմամբ եւ սերտացմամբ։ Դրա վարվակայությունն է նաեւ այն, որ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը խորհրդարանի ղեկավարի պաշտոնում առաջին անգամ այցելել է հենց Ռուսաստանի Դաշնություն։ Ազգային ժողովի տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արմեն Գևորքյանի հետ հանդիպմանը դեսպանը նշել է, որ առկա են խորհրդարանական համագործակցության համատեղ աշխատանքներ ծավալելու հնարավորություններ։ Արմեն Գևորքյանը տեղեկացրել է, որ հանձնաժողովի ուշադրության կենտրոնում են եվրասիական տնտեսական համագործակցության հետ կապված խնդիրները։ Առաջիկայում նախատեսվում են քննարկումներ եվրասիական տնտեսական միության անդամ երկրների պետական գնումների մասնակցության և շուկաների հասանելիության արդի հիմնախնդիրների, ինչպես նաև 2020-2025 թվականների խոշորագույն արդյունաբերական շինարարության ներդրումային ծրագրերի իրականացման ընթացքի վերաբերյալ։ Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովը հյուրընկալել է Արցախի Հանրապետության ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արամ Հարությունյանին։ Հանձնաժողովի նախագահ Սիսակ Գաբրելյանը նշել է, որ կշարունակեն արդյունավետ համագործակցությունը։ Կողմերը պատրաստակամություն են հայտնել թարմացնելու 2019 թվականին ոլորտային երկու հանձնաժողովների միջև ստորագրված համագործակցության հուշագիրը, ավելացնելու որոշ դրույթներ։ Ազգային ժողովի հերթական նիստերի ավարտից հետո խորհրդարանական քաղաքական ուժերի մասնակցությամբ տեղի են ունեցել ճեպազրույցներ։ Հայաստան և Պատիվունեմ խմբակցությունները համատեղ դիմել են սահմանադրական դատարան համայնքների խոշորացման օրենսդրական փաթեթի սահմանադրականությունը վիճարկելու հարցով։ Հայտարարել են դիմադիր թևից առաջինը ներկայացած Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը։ Ցավով ենք արձանագրում, որ հանրապետության նախագահը հերթական անգամ չգտնվեց սահմանադրության լիազորությունների շրջանակում մեջ, ստորագրեց մեր գնահատման բարերևույթական սահմանադրական այս օրենքը։ Սերյան Օհանյանն էլ խոսել է հետպատերազմական իրավիճակի, Հայաստանի ներքին և արտաքին սպառնալիքների մասին։ Այս մեկ տարվա ընթացքում լիարժեք գնահատական չի տրվել բոլոր այն իրողություններին, որոնք որ անհրաժեշտ է մեր երկրի հետագա զարգացումն ապահովելու համար։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից Վահագն Ալեքսանյանը հերքել է Գորիսում տարածված շշուկները, թե իբր Արուշ Արուշանյանի թիմը պայմանավորվածություն ունի իշխանության հետ, որ եթե ընտրություններում հաղթի, ապա ազատ կարձակվի ու դրա դիմաց հրաժարական կտա։ Ուզում եմ պաշտոնապես հերքել այս տեղեկությունը, նման պայմանավորվածություն չկա և լինել չի կարող։ Հայաստանի Հանրապետությունում ցանկացած մեկ, ով կատարել է հանցագործություն, կրելու է դրա համար սահմանված պատիժը։ Չցանկանալով կանխակալ կարծիք հայտնել սահմանադրական դատարանում գտնվող հարցի վերաբերյալ, Հերիկ Նաստիգրանյանը նշել է, որ համայնքների խոշորացումը երկրում նոր չէ։ Գործընթացը սկսվել է շուրջ 10 տարի առաջ և պատգամավորի պնդմամբ այդ գործընթացի սահմանադրականությունը երբևէ չի վիճարկվել։ Այդ նույն գործընթացները շարունակվում են, ուղղակի պրոցեսները հասցվում են իրենց տրամաբանական ավարտին ամբողջ Հայաստանի խոշորացման համար։ Քանի դեռ մենք չունենք որևէ ակտ սահմանադրական դատարանից, որևէ որոշում այս հարցով, գործընթացները շարունակվելու են, բայց ես միանշանակ վստահ եմ, որ այս օրենսդրական նախաձեռնության և օրենքի մեջ հակասահմանադրականության որևէ տար չի պարունակվում։ Լրագրողներին հետաքրքրում էր պատճառները, թե ինչու Արթուր Ղազինյանն այդպես էլ չի ընտրվում ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահի պաշտոնում։ Պատճառները շատ են, օրինակ մեկ այն, որ Արթուր Ղազինյանը չի ծառայել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, դրա հետ մեկտեղ Արթուր Ղազինյանը չի տիրապետում
տարական զինված ուժերին վերաբերող հարցերը։ Հաջորդ պատճառը Արթուր Ղազինյանի ֆինանսական մեծ միջոցներն են, որոնք նա ոչ մի կերպ չի պարզաբանում, թե որտեղից է ստացել։ Արթուր Ղազինյանը ունի առաջադրվելու իրավունք, մեծամասնություն ունի նրան ընտրելու կամ չընտրելու իրավունք։ Պատիվ ունեմ խմբակցությունից Թագուհի Թովմասյանն էլ խոսել է ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակության Մոսկվա կատարած այցից ու տեղի ունեցած հանդիպումներից։ Ընդդիմադիր պատգամավորների ընդդիմադիր գործունեության տեսանկյունից շատ կարևոր են, որովհետև բացի ֆորմալ հանդիպումներից տեղի են ունենում հետաքրքիր քննարկումներ եւ ձեռք են բերվում պայմանավորվածություններ, որոնք որ հետագայում ել ավելի կնպաստեն ընդդիմադիր հարթակներում եւ ընդդիմությանը տարբեր հարթակներում ավելի հասանելի ձայն ունենալու հարցում։ Բրիֆինգների իրենց հատկացված հատվածում անդրադարձ է կատարվել երկրի անվտանգային խնդիրներին պատերազմից հետո տարածաշրջանում ստեղծված իրավիճակին։ Տարբեր հարցերի վերաբերյալ տեսակետներ են հայտնել խորհրդարանի քաղաքական ուժերի ներկայացուցիչները։ Սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովի վերջին քառորդայում քննարկվող օրակարգային հարցերի եւ նաեւ կառավարության հարց ու պատասխանի ընթացքում կարմիր գծով անցնում է այն թեզը, թե ինչպիսի իրավիճակ է ստեղծվել Հայաստանի Հանրապետության սահմաններում եւ այսօրվա իշխանությունները եւ քաղաքական մեծամասնությունը մանավանդ տեղագրական եւ աշխարհագրական իրադրության գնահատման մեջ մանիպուլացնում են վարչատարածքային բաժանումների մասին օրենքի պահանջները, այնինչ այդ օրենքի պահանջները միայն ներքին սպառման համար են, մեր սահմանային իրադրությունը հստակեցնելու համար գոյություն ունի Հայաստանի Հանրապետության սահմանների մասին օրենքը։ Դրան զուգահեռ իշխանությունների ներկայացուցիչները տարածքային կառավարման եւ ենթակառույցների նախարարի տեղակալը եւ նաեւ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը խոսում են նրա մասին, որ այսօր մենք չունենք այն իրավապայմանագրային հենքը ռեալ խաղաղության գնալու, սահմանազատում եւ սահմանագծում իրականացնելու, որովհետեւ կարծում եմ, որ այդ ամենը անհրաժեշտ է անել միայն այն պայմաններում, եթե կա երկու պետությունների միջև խաղաղության համար համապատասխան հենք։ Հայաստանի Հանրապետության իշխանությունների սխալը տվյալ հարցում կայանում է նրանում, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո մարտական գործողությունների կանգնեցնելու վայրում հայկական ստորաբաժանումների հետ քաշելն է եւ այդ տեղերում ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժումն է Հայաստանի Հանրապետության տարածք, չհասկանալով, որ ռեալ սահմանազատման եւ սահմանագծում իրականացնելու շրջանակներում չափազանց դժվար է լինելու դուրս բերել ադրբեջանական ստորաբաժանումները այն ռազմավարական կարևոր կետերից, բարձունքներից, ճանապարհներից, եթե ռեալ սահմանագծման եւ սահմանազատման ընթացքում դրանք հայկական են լինելու։ Չափազանց կարևոր է այսօր ուշադրություն դարձնել նաեւ այն իրադրությանը, որ այսօր գոյություն չունի համապատասխան քարտեզներ իրավական հիմքով, որի շրջանակներում մենք կարող ենք մեր սահմանները ճշտել։ Կարծում եմ, որ այս պարագայում Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն արտահայտում մեր ժողովրդի շահերը։ Այնուամենայնիվ ես գտնում եմ, որ արգելի հայրենակիցներ, մենք պետք է հենք ստեղծենք, որպեսզի մեր անվտանգությունը եւ հայ ժողովրդի խաղաղ արարումը հետագայում կարողանանք մենք ապահովել։ Շնորհակալություն եւ հաջողություն բոլորիս։ Հարգելի հայրենակիցներ, այս շաբաթ խորհրդարանում բավականին ակտիվ իրադարձություններ տեղի ունեցան։ Թերևս ես անդրադարձել եմ Շուշիի շուրջ ստեղծված իրավիճակի եւ դրա մասին հնչեցված հայտարարությունները։ Նախորդ շաբաթ Նիկոլ Փաշինյանը Լիտվա կատարած այցի ժամանակ հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ հայտարարել էր, որ Շուշին ըստ էության հանձնման ենթակա է եղել
Եվ դրա մասին ակնարկում էր նաև այսպես կոչված նախկիններին, նշելով, որ Շուշիում որևէ բազմաբնակարան շենք չի եղել, շինություն չի եղել։ Շաբաթվա ընթացքում արդեն առիթ ունեցել եմ այս թեմայով խոսելու, ներկայացնելու, թե ինչ ենք մենք իրականում ունեցել Շուշիում, սկսած մշակութային ժառանգությունից, վերջացած այն եկեղեցիներից, վանքերից, որոնք հայ ժողովրդի համար խորհրդանիշ էին, և վերջացած այն առանձնատներից, բազմաբնակարան շենքերից և հասարակական նշանակության տարբեր շինություններից, որոնք վերջին 25 տարվա ընթացքում ներդրվել էին, և Արցախը ևս մեկ առիթ էր ավելի ներկայանալու ներկայացնելու համար։ Շուշի քաղաքում միջև պատերազմը պաշտոնական տվյալներով ապրում էր 4000-ի մոտ բնակչություն։ 90-ականների պատերազմից հետո ավերվել էր ողջ քաղաքը։ Չկար որևէ տուն, որը վնասված չէր կամ ամբողջովին փլուզված չէր։ Այս 25 տարիները մեր համար հնարավորություն էր քաղաքը վերականգնելու, նշածը 4000 մարդուն ապահովելու ոչ միայն բնակարաններով, առանձնատներ առանձին, բազմաբնակարան շենքեր առանձին, այլ ստեղծելու նոր ենթակառուցվածք, որը ենթադրում էր ջրի, գազի, էլեկտրաէներգիայի ապահովումից մինչև ճանապարհներ եւ առհասարակ բնակավայրին հատուկ ողջ ենթակառուցվածք։ Չկա մի մարդ, որ այս տարիների ընթացքում այցելել է Շուշի եւ չի տեսել այն, ինչի մասին ես խոսում եմ անընդհատ, խոսում եմ նաեւ այսօր։ Եվ երկրորդը, նույնիսկ եթե այն բարագայում, եթե մենք չունենայինք այն ներդրումները, ինչի մասին ես եմ խոսում ու շատ շատերն են խոսում, դա որևէ ձևով չէր կարող հիմք հանդիսանալ Շուշին կամ մեկ այլ բնակավայր հանձնելու թշնամուն, որովհետև հայրենիքը այդ ձևով չի չափվում, հայրենիքի նշանակությունը այդ ձևով չի արտահայտվում, և Շուշին կլինի, Հադրութը կլինի, թե կլինի Արցախի Հայաստանի մեկ այլ բնակավայր, նրա նշանակությունը որևէ ձևով չպետք է ստորադասել և այս պարագայում հանձման առարկա դարձնել։ Անթույլատրելի գործընթաց է տեղի ունում Հայաստանում, որին հայ ժողովուրդը երբեք չի ներելու։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, հոկտեմբերի 3-ից 6-ը ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը գտնվում է Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում։ Ուզում եմ ընդգծել, որ բոլոր հանդիպումները անցել են բավականին ջերմ և բարեկամական միջավայրում։ Ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ այս այցը իր բնույթով և իր բովանդակությամբ բացառիկ էր, հանդիպումների ընթացքում հատուկ կարևորություն է տրվել գերիների վերադարձի խնդրին, ինչը պատշաճ արձագանք է գտել Ռուսաստանի Դաշնության գործընկերների կողմից։ Հանդիպման ժամանակ քննարկվել են նաև Հայաստանի Հանրապետության սահմանազատման և սահմանագծման խնդիրները, ինչը առաջին հերթին բխում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերից։ Հանդիպումների ընթացքում հատուկ կարևորություն է դարձվել նաև Արցախի խնդրի լուծմանը և երկկողմանիորեն ընդգծվել, որ այդ խնդրի լուծումը գտնվում է ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների ֆորմատում։ Սիրելի հայրենակիցներ, հատուկ կարևորություն է տրվել տարածաշրջանում ենթակառուցվածքների և ճանապարհների ապաշրջափակման գործընթացին։ Ապաշրջափակումը բխում է առաջին հերթին Հայաստանի Հանրապետության շահերից, քանի որ կստեղծի լայն հնարավորություններ մեր երկրի զարգացման համար։ Եվ հայկական կողմը ամեն ինչ անում է, որպեսզի այդ գործընթացում Հայաստանի Հանրապետության շահը լավագույնս ներկայացված լինի։ Ռուսաստանում Հայաստանի դեսպանատան գործունեության շրջանակում մենք հանդիպեցինք հայ համայնքի ներկայացուցիչների հետ, և ուզում եմ ընդգծել, որ այդ հանդիպումը անցավ բավականին ջերմ և բարձր մակարդակի։ Մեր համայնքի բազմաթիվ ներկայացուցիչներ իրենց սատարումը հայտնեցին Հայաստանի Հանրապետության կառավարությանը և իշխանությանը և ընդգծեցին իրենց պատրաստակամությունը ծառայել իրենց հայրենիքին։ Չնայած այն հանգամանքին, որ մեր ընդդիմադիր գործընկերները անում են ամեն ինչ, որպեսզի Հայաստանի Հանրապետության կառավարությունը ունենա ձախողումներ թե արտաքին, թե ներքին ոլորտներում, բայց ուզում եմ ընդգծել, որ դա նրանց մոտ չի ստացվում և չի ստացվելու։ Շնորհակալություն։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Ցտեսություն։